Գորիս մեշուտես կոլիս մի երշագրովեպուլ հումանիտ արոլտույրծ ուգրայինաշի մալ է գագզավնիանց, կոլիս ադմինիստրածիիսը դա մոսսավլերպիս ինիտիատիվիտ սխադասխա սաճիրոն նիվտեպի դա սակովի պրոդուկտեպի շեգրովդա։ Սկոլիս դիրեկտորիս նոդար իարգանաշույլիս տկմիտ կալակիդան ռոմլսը ծակ ութար թավզի ագս կամությունի ռուսուլի բոմբեպիս սիմծարը ուգրայինելի խալխի դախմարը բաս մալը միտեպս։ Հանակզովը դա սոլդորովել մինդա գամավոցխադո չույնս ուգրայինի լխալց, ռոմլեպից էր զույան դկողնիս դամոնքի դեպլովիսատույս, ուգրայինիս սույրային դրծատույս, դան չույնի շեշած դեպլովիս պրանլեպշի, հիսի գագետեպատ Да се шемдек, ама ше дидиме лобами да го дохадо. Титвел мостаулес, мат шоблепс, мат кануни ец, арумат генлепс. Чем се мат генлепс, калбато на нино беризес, сколи садбин стато, скалбато на нахече кашвелс. А се мат лобами да го дохадо, батон темур, харебашвелс, арумелмас узрунвел о, сколи смир шерчевули, шегровили, хумайдарули твертес, транспортиреба упасот, Սկոլի դան մերույամդեն։